Սերժ Սարգսյանը խորհրդային ադրբեջանի պետական անվտանգության գործակալ է, համոզված է խորհրդային իշխանության օրոք քաղ բանտարկյալ հրճակված բանաստեղծ Մերուժանը։ Ոչ գործակալ չէ, Ադրբեջանը ամեն յադային կարող է վստահել Ղարաբաղի տնօրինները, ես ինչ ես խոսում։ Խորհրդային բանտային ռեժիմի փորձություններով անցած բանաստեղծն այսօր բարեր չի խնայում որակելու Հայաստանը ոչնչացնելու մեջ մեղադրվող երկրի ղեկավարին։ Պատոնակ, ոչի, նա քուրքեսուր բանարանցի դարա։ Այսօր բանաստեղծն ասում է, որ ազատ Հայաստանում ինքն ավելի վատ է ապրում, քան խորհրդային գուլագի բանտերում։ Արան ես է, ես, նա նա յով է։ Անկախ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության պետի նախկին տեղակալ Գուրգեն Եղեզարյանը համաձայն չէ, Սերժ Սարգսյանը ԿԳԲ-ի գործակալ չի եղել։ Աստվածնա տենց էլ էր, ԿԳԲ-ին ծառայեր։ Սերժ Սարգսյանին ԿԳԲ-ի գործակալ կարող են համարել միայն ադրբեջանցիները, չարժե Սերժ Սարգսյանին վարկաբեկել այսպիսի կեղծ տեղեկություններով։ Նույնիսկ ինձ Փշետանին են ասում, որտեղից է Փշետանին հայտնի իրաց Էդել կեղծանը, էդել չեմ կարող, էդել չեմ կարող ասել։ Հայաստանի ԱԱՀ նախին պաշտոնյան հաճույքով կխոսի Սերժ Սարգսյանի մասին ամերիկյան մամուլի բացահայտումներից, ըստ որոնց 2007-ին այդ մարդուն նախագահ են դարձրել թմրանյութերի փողերով։ Հայաստանը հարկավոր է ուննար Սերժի պես նախագահ, որպեսզի Հայաստանը սարքեն տարանցիկ տարածք տարբեր տեսակ այլանդակությունների համար։ Սերժ Սարգսյանի ամերիկացի բարեկամները նարկոդիլերին ջրի երեսանելով փորձել են մի փոքրիկ դեղին քարտ ցույց տալ նրան Հայաստանը մաքսային միության մեջ ներքաշելու համար, ասում է Գուրգեն Եղեզարյանը։ Ասելով, որ խելոք մնա, կլինեն ուրիշ հրապարակումներ ավելի խայտառակ։ Այսուհետ գիտության թեզերը գիտնականների